Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում Բելգիայի վարչապետ Ալեքսանդր Դուկրուի հետ հանդիպմանը անդրադարձել է Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի գործընթացին, նաև ներկայացրել Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը և դրա սկզբունքները։ Տարածաշրջանում խաղաղության և կայունության ամրապնդման գործում երկուս թեք կարևորվել է Եվրամիության դիտորդական առաքելության գործունեությունը Հայաստանում։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ելույթ է ունեցել Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի 11-րդ լիագումար նստաշրջանում։ Նա նշել է, որ տարածաշրջանային անվտանգությունն ու Հայաստանի պաշտպանողական կարողությունները զարգացնելն ու դիվերսիֆիկացնելը մնում են առաջնահերթություն, և այդ առումով կարևորվում է խաղաղության եվրոպական գործիքի միջոցով Հայաստանին աջակցության տրամադրումը, նշելով՝ միաժամանակ աջակցություն են փնտրում Եվրամիության անդամ բոլոր պետություններից։ Բրյուսելում ապրիլի 5-ին տեղի կունենա Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի և ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպումը, որի ժամանակ քննարկվելու է Հայաստանի զարգացմանը նպաստող եռակողմ գործակցության ուղիները։ Միացյալ Թագավորության խորհրդարանի պատգամավոր Ջոն Ուիթինգդեյլն անդրադարձել է Ադրբեջանի իրականացրած էթնիկ զտման հետևանքով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված և Հայաստանում հաստատված անձան սրատապ խնդիրներին։ Բրիտանացի պատգամավորն անդրադարձել է նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հնարավորությանը, նշելով, որ այդ առումով իրավիճակը փխրուն է, քանի որ Հայաստանում մտահոգություններ կան, որ Ադրբեջանը տարածքային նկրտումներ ունի։ Նա շեշտել է, որ Հայաստան կատարած այսի ժամանակ իրեն տարածքներ են ցույց տվել, որ ակնհայտորեն Հայաստանի տարածքն է, սակայն գտնվում է Ադրբեջանի օկուպացիայի տակ։ Հայաստանում պաշտոնապես ազդարարվել է ֆրանկոֆոնիայի երկամսյակի պաշտոնական մեկնարկը։ Հայաստանի ամբողջ տարածքում կազմակերպվելու են 800-ից ավելի միջոցառումներ Հայաստանի ֆրանկոֆոն դերակատարների, պետական գերատեսչությունների և Հայաստանում հավատարմագրված ֆրանկոֆոն պետությունների դեսպանությունների գործում մասնակցությամբ։ Այս տարվա երկամսյակի ծրագրում բազմաթիվ միջոցառումներ նվիրված են Ֆրանսիա հայ շանսոնիեր Շառլ Ազնավուրին։ Մարտի 21-ին ժամը 09:00-ի դրությամբ Ախուրյանի, Արթիքի և Ճամբարակի տարածաշրջաններում և Լանջիկ բնակավայրի հատվածում թույլ ձյուն է տեղում։ Վարդենյանց լեռնանցքը դժվարանցանելի է կցորդով տրանսպորտային միջոցների համար։ M2 գնդե վազ ջերմուկ ավտոճանապարհին տեղի ունեցել քարաթափում, ճանապարհը երկկողմանի փակ է։ Միջպետական և հանրապետական նշանակության մյուս ավտոճանապարհները բաց են։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ մարտի 21-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով Երևանի և մարզերի որոշ հասցեներում ժամանակավորապես կդադարեցվի էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Հայաստան-Կոսովո հանդիպումը կսպասարկի վրացական մրցավարական անձնակազմի հանդիպման մրցավար է նշանակվել Իրակլի Կիվիրիկաշվիլին, մրցավարի օգնականներն են Դավիթ Չիկոգիցեն և Իրակլի Կակաբացեն, 4-րդ պաշտոնյան կլինի Զավեն Հովանիսյանը։ Հայաստան-Կոսովո հանդիպումը կկայանա մարտի 22-ին։ Ուկրաինայի դեմ ռազմական դիվանագիտությունում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի պարտությունը կյանքի ու մահվան հարց է համայն ժողովրդավարական աշխարհի համար։ Այս մասին իր ուղերձում ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Նա նշել է, որ երբ Պուտինը պարտվի, ժողովրդավարական աշխարհը գալիք սերնդի համար լավ հեռանկար կունենա։ Facebook սոցիալական ցանցի օգտատերերը տարբեր երկրներից բողոքում են ծառայության խափանումներից։ Խնդիրների վերաբերյալ ամենաշատ բողոքները եղել են ԱՄՆ-ից և Մեծ Բրիտանիայից, նաև Գերմանիայից, Նիդերլանդներից, Ֆրանսիայից և այլ երկրներից։ Խափանումներ են արձանագրվել նաև Facebook Messenger-ի և Instagram-ի աշխատանքում։